Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի փետրվարի 9-ից 10-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 65 դեպք, որից 6-ը նախկինում կատարված, մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 17, մարմնական վնասվածք պատճառելու 13, խարդախության 8, յուրացման կամ վատնման և թմրանյութի հայտնաբերման 3 հական, բնակարանային գողության, պաշտոնյական լիազորությունների չարաշահման և պետական սահմանն ապօրինի հատելու 2 հական, բռնաբարության կամ բռնաբարության փորձի, կողոպուտի, պետական հասարակական ունեցվածքի գողության, բույքը դիտավորությամբ վնասելու, դրամանենգության, զենգզինամթերքի արգրավման, խուլիգանության, ընտանեկան բռնության ու քրեական ենթամշակույթ կրող խմբավորման մասնակցելու կամ ներգրավվելու մեկական դեպք։ Հայտնաբերվել է 8 հետախուզվող, կամավոր ներկայացել է 2-ը, գրանցվել է զենգզինամթերքի կամավոր հանձնման 6 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է բնակարանային գողության 4, սպանության և մարմնական վնասվածք պատճառելու 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 21 պատահար, 33 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։